38 ամյան Նժդեհ Թուֆենկճյանը այն 18 սիրահայերից մեկն է, ով արտոնյալ պայմաններով վարկ է ստացել Հայաստանում գործարարությամբ զբաղվելու համար։ Նա մոտ 3 ամիս առաջ հացատուն է բացել Երևանի կենտրոնում։ Դպրոցում հին հայկական մոդելներ արամցնել, ինչ որ այսօրվա առումով ներգրավեցի որպես արևելյան մոդելներ, բայց մեծ մասամբ մեր հին հայկական անտրեմի ուշվայի խարպերկի հին բազմական Հայաստանի հետ սա ավանդական մոդելներն են ընդհանրապես։ Օրինակ մեր մոդելները հրացվում են սենց թավաներով, տարբեր չափերով, ճարի մեծ, մեծ և մեծ, այսպես տարբեր փայլերով մատուցվի, ինչ-որ դակ ինքը որպես մոդելիկ ինքը դակ տուվարի մոդելիկը երկար ժամանակ, չի սարի։ Նժդեհն ասում է, որ իր Հայաստան տեղափոխվելը պայմանավորված չէ պատերազմական իրավիճակով։ Նա կնոջ և երեխայի հետ հայրենիք է եկել ապրելու 2 տարի առաջ, և ի տարբերություն շատ սիրահայերի կարողացել է այստեղ տեղափոխել նաև իր ունեցվածքի մեծ մասը։ Ասում է, որ եթե այս բիզնեսը հաջողի և լավ եկամուտ կարողանա ստանալ, Սիրիայում մնացած իր հարազատները ևս կտեղափոխվեն Հայաստան։ Բայց երևի լուծում գտնեն, գամ գկանաստեղ, գամ Ամերիկա գտնան, ընդանակից այսինքն։ Եթե կարողացա այս բիզնեսը առաջացնել, գրնալդոն հետաքրքիր լա, իմ ընդանակից այլ որպես այստեղ հաստատում, թե չէ ուրիշ տեղ, սուր է հենց։ Հիշեցնենք, որ Հայաստանի կառավարությունը սիրահայերի աջակցման հատուկ ծրագիր է իրականացնում և գործարարներին տրամադրում է միջև 5 միլիոն դրամի վարկ արտոնյալ պայմաններով, այսինքն միջև 5 տարի ժամկետով տարեկան 4% տոկոսադրույքով առանց գրավադրման։ Փոքր և միջին ձեռնարկությունների զարգացման ազգային կենտրոնի հանրային կապերի պատասխանատու Դավիթ Մուրադյանի խոսքերով, ընդհանուր առմամբ 31 գործարար ծրագրեր են հաստատվել ֆինանսավորման համար՝ կարի արտադրամաս, հալվայի կամ արևելյան հրուշակեղենի արտադրություն, տաքսի ծառայություն կամ կահույքի արտադրամաս, նախագծերը բազմազան են, ասում է։ Կենտրոնը արտադրության ոլորտին վրա շեշտը ցանկանում ավելի շատ տնել, որտեղ արտադրությունը նոր բարիքի, նոր արժեքի և նոր գաղափարների իրագործման մեծ հնարավորություն է տալիս։ Իհարկե սպասարկում և առևտուր ևս ֆինանսավորվում են, բայց առավելապես ձգտում ենք արտադրությունը խթանել։ Իսկ իրենք ինչ են ավելի շատ առաջարկում, այսինքն իրենք ինչ են տեսնում, հա՞։ Իրենք նրանցից մի քանիսը օրինակ շատ օրիգինալ և Հայաստանի համար յուրօրինակ արտադրության տեսակներ են առաջարկել, կան օթորակման համակարգերի արտադրության գաղափարներ, կան շարժիչի մասերի արտադրության որոշ գաղափարներ, որոնք Հայաստանում չեն կիրառվել, կան այնպիսի տեսակներ արտադրության, որոնք Հայաստանի համար նորություն են։ Նժդեհ Թուֆենկճյանը իր հոր և եղբոր հետ Հալեպում շինարարական տեխնիկայի բիզնեսով էր զբաղվում։ Հայաստանում, սակայն, իր զարմիկը առաջարկեց միասին ռեստորանային բիզնես հիմնել։ Ստացած վարկը օգնեց վերանորոգել վարձակալած տարածքը և անհրաժեշտ գույք ձեռք բերել։ Պատերը և այս վիճակը կար, մնացած այն ինչ որ դեսնենք, մենք նոր ենք պատրաստել վարկի միջոցով փաստորեն։ Իսկ կարողանաք վճարեք, ինչ եք կարի։ Ինքը գումարը ամսական ռեստորանի բալակային այդ մեծ թիվը չէ։ Եվ ինք տարված դիվողությամբ, որը գոքն է այսինքն։ Որ մինչ որ գիտեսնեք աստեղ ընդհանրապես որ է սեղան հատորները այն որ կարողացան խորտվի, նաև արցալած բարը որ ամանները և իհար բարյունալությունը այսպես պիտի սարատ տեղացում այստեղ, որպես կեսովված ճաշի ժամերում, ավելի մատ չելի քներով, 12-ին մինչև ժամը 4 դեպոգությամբ, այն ինչ որ թեթև ուտելու բաներ գա, շատ հարմար քնի մեջ, արաբերակին 1000-1200 դրամի մեջ, խմելիքը և ուտելիքը ու միասին կարա տեղավորվել։ Եվ այս 2-3 ամիսների ընթացքում ինչ հասկացաք, ինչպես է Հայաստանում բիզնեսը։ Կարճ ժամանակ է բիզնեսի համար, 2-3 ամիսը շատ կարճ ժամանակ է, դրա համար 1-2 ամսով մեջ չեմ կարծիք տալ, բայց մի քիչ տեղական կարևությունները ժողովրդին այսօրվա ծանոթությամբ իրենց ցերքը գումարի պրոբլեմ ունին, նյութական պրոբլեմ ունեցող շատ կա, որոնք քորձազուրկ են կամ բան են, այդ հարցերը շատ սկսած
սկսած են ընդհանրապես ազդելից այն մարդկանց վրա։ Այցելուներին կփորձեն գրավել որակյալ սնունդ մատուցելու եւ համեմատաբար մատչելի գներով, ասում է Նժդեհը։ Նա համոզված է, որ ժամանակի հետ իր բիզնեսը կզարգանա եւ հայրենիքում ապրուստ վաստակելու մասին նա չի անհանգստանում, սակայն մի բան նրան վախեցնում է՝ կոտրում ամրությունը եւ հարցեր առաջացնում, թե ինչու են իրեն ծանոթ մարդիկ լքում հայրենիքը։ Գասկածս եմ, վախս եմ, իմ վրա սկսած է ազդել, որ ինչու այդ ժողովուրդը ցիկերը գերտա։ Կասված ու երբ վերադառնան, որովհետև որպեսզի ավելի չաստիճան, ես կարճացնեմ ամեն ինչ, որովհետև ես այսօրվա դիտիամ այն հայրից եմ, որ էլի Հայաստանը վերադարձել, ուզում եմ այստեղ ապրել, բայց դրա գողքը ունեի ընկերներ եւ միջավայր, որ համարյա գեսը եւ գեսից էլ ավել այսօրվա դիտիամ իրանք Ռուսաստանը, Հայաստանը, նորմալ ապրելու դեր։ Լավ բանը, որ մեր հայրենիքն է, բոլոր այս ժողովրդի հայրենիքն է։ Այսինքն ավելի լավ եք ձեզ զգում այստեղ։ Պետք է կարողանանք ինչ-որ սաղս համացել, որպեսզի կարողանանք այստեղ ապրել։ Բոլոր առանց եսի ինչ հայ, եսի ինչ հայ, եսի ինչ հայ, բարձրապես հայ։ Այդտեղ որ չէ, որ արաբի գողքը անանտիստ սկայն, բայց ընդհանրապես կյանքը նորմալ է, բայց Վերջ-վերջո ինչ-որ մի դեղ իմ բարակա ես, ես ադիկ ասկացի, որ օրինակ եմար ուզեմ Հայաստան, Հայաստան մեջ ապրել, այսինքն մեր երկիրն է, ինչու չէ Հայաստան ապրել, բարձր։